Եթերում 20 րոպե վերլուծական հեղինակային հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Ձեզ հետ է հաղորդման հեղինակ եւ վարող Գևորգ Մելիքյանը, բարի երեկո։ Արմրադիոյի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Պոլիտէկոնոմիա հետազոտական կենտրոնի տնօրեն Անդրանիկ Թևանյանին։ Բարի երեկո, Անդրանիկ։ Բարը ձեզ։ Արդեն ավարտում է 2011 թվականը։ Այն շատ հագեցած էր ամենատարբեր իրադարձություններով, որոնց մեջ իր մեծ կշիռն ուներ նաև տնտեսական կողմը։ Եկեք միասին ամփոփենք անցնող տնտեսական 2011 թվականը։ Եվ այսպես ինչ ձեռքբերումներ եւ ինչ բացթողումներ եղան 2011 թվականին տնտեսագիտական տեսանկյունից։ Ցավով պետք է նշեմ, որ 2011 թվականին շարունակվեց այն տնտեսական ճգնաժամը, որը առկա է Հայաստանում սկսած 2009 թվականից։ Զուտ պաշտոնական ցուցանիշներն են այդ մասին վկայում։ Ճիշտ է, 2011-ը ամբողջական դեռ չի ամփոփվել եւ մենք կոնկրետ վերջնական վիճակագրություն չունենք, բայց ընդհանուր առմամբ արդեն իսկ ակնհայտ է, որ այն խնդիրները, որոնք պետք է լուծեր կառավարությունը, գործնականում չի լուծել։ Իսկ խնդիրներն այդ հետեւյալն էին. նախ պետք է ստեղծվել բիզնեսի համար նորմալ մթնոլորտ, որպեսզի կարողանային զարգանալ, տնտեսվարող սուբյեկտները եւ տնտեսությունը կարողանար աճ արձանագրել, խոսքս իրական աճի մասին, այլ ոչ թե անվանական, սակայն մենք տեսանք, որ դա տեղի չունեցավ, այլ տեղի ունեցավ ճիշտ հակառակը, նկատվում է փոքր միջին եւ ինչու՞ չէ նաեւ խոշոր բիզնեսի հանդեպ ճնշումներ, վերջին օրինակը կարող եմ բերել կաթնամթերքի շուկայի հետ կապված, երբ որ անհիմն կերպով տուգանվեցին կատնամտերք արտադրողները, ինչու եմ ասում անհիմն, որովհետև որևէ իրական ապացույցներ չներկայացվեցին, թե ինչ խախտումներ էին արվել, բայց տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը նրանց տասնյակ միլիոնավոր դրամներով տուգանեց։ Ընդհանուր առմամբ սա չլուծվեց, ուրեմն տնտեսական միջավայրի բարելավումը չեղավ։ Երկրորդ խնդիրը դա գների աճն էր, ինֆլյացիա կոչվածը, որը կենտրոնական բանկի սահմանադրական պարտականությունն է, որը չիրականացվեց։ Իսկ մենք գիտենք, որ սահմանված թիրախային կետերը 4% պլյուս-մինուս 1.5%-ն է, բայց նույնիսկ պաշտոնական տվյալներով վերին շեմից ավելի բարձր է գների աճը, որոշ ապրանքատեսակների գծով մենք ունենք երկնիշ գների աճ։ Եթե մենք վերցնենք կառավարության ծրագիրը, որը ներկայացվել էր 2008 թվականից հետո եւ որը փոփոխության չի ենթարկվել եւ փաստացի կառավարությունը այդ ծրագրով պետք է առաջնորդվի, այնտեղ կային խոստումներ կոնկրետ։ Այդ խոստումները վերաբերում էին հնա աճին եւ խոստացվել էր 8-ից 10% իրական տնտեսական աճ, աղքատության մակարդակի կրճատում, ներդրումների աճ եւ այլն եւ այլն։ Մենք հնայի աճը խոստացվել էր ուրեմն մեզ 8-ից 10%, սակայն մենք եթե վերցնենք վերջին 3 տարիները 2009, 2010, 11 թվականներ, ապա 2009 թվականին արձանագրվեց դրամային հաշվարկով 14% անկում համախառն ներքին արդյունքի, 2010 թվականին 2.4% աճ արձանագրվեց, բայց դա անվանական աճ էր, որովհետև ինֆլյացիան երկնիշ էր, եւ այս տարի նորից 2.4-2.5%-ի սահմաններում է սպասվում, որ տարին կփակենք, այսինքն 3 տարի կառավարությունը իր հիմնական խոստումները չի կատարում։ Անդրանիկ, իսկ ձեռքբերումներ չունեցանք այս տարում։ Ձեռքբերումներ տնտեսական առումով ցավոք այդպես չեմ կարող նշել։ Միակ հարաբերական ձեռքբերումը, որ ճակերտների մեջ կարելի է դնել, դա այն է, որ անցած տարվա գյուղատնտեսության ոլորտի խայտառակ անկումը այս տարի չունենք։ Բայց դա ձեռքբերում համարելը հարաբերական է, այսինքն նախորդ տարվա համեմատ գյուղատնտեսության ոլորտը որոշակի դինամիկա է արձանագրել։ Բայց ընդհանուր առմամբ բիզնես միջավայրի առումով, Հայաստանի տնտեսական ցուցանիշների առումով մենք ցավոք սրտի այդ աճը չենք կարող արձանագրել, ընդհանրապես երկու հեղինակավոր կազմակերպություններ Forbes-ը եւ Fitch-ը գնահատեցին, որ անկում կա Հայաստանում, իսկ Forbes-ը ընդհանրապես մեզ դասեց աշխարհում վերջից երկրորդ տեղը տնտեսության առումով, իրենք հաշվի են առել տարեկան կտրվածքով անկումները, եւ եթե մենք նաեւ գնահատում ենք այն, որ արտաքին պարտքն է ավելացել այս վերջին 3 տարիների ընթացքում մոտ 3 անգամ եւ դինամիկան 12-ին արդեն կբերի այդ ավելի քան 4 միլիարդ դոլարից ավել արտաքին պարտքի եւ համախառն ներքին արդյունքի կառուցվածքում մենք արդեն ստանում ենք մոտ 50%-անոց հարաբերակցություն արտաքին պարտք եւ համախառն ներքին արդյունք, որը վտանգավոր շեմ է։ Ահա այս հանրագումարում մենք այս տարի կարող ենք ասել, որ շարունակվեցին այն process-ները, որը սկսվել էր Տիգրան Սարգսյանի տնտեսական այսպես կոչված բարեշրջումների արդյունքում։
Ոչ մեկի համար գաղտնիք չի, որ այսօր եւ Եվրոպան եւ ընդհանրապես գլոբալ առումով տնտեսությունը ճգնաժամ է ապրում։ Բայց ոմանք Հայաստանում պնդում են, որ ճգնաժամը Հայաստանում հաղթահարված է, ոմանք էլ ասում են, որ այն մեզ վրա այդպես էլ չի ազդելու կամ չի ազդում, ոմանք էլ համոզված են, որ ճգնաժամը ունի նաև դրական կողմեր եւ որ մենք նույնիսկ կարող ենք ավելի ուժեղացած դուրս գալ այս ճգնաժամից։ Այսինքն ճգնաժամը միայն արտակնապես է թվում այդպես վտանգավոր, իրականում միգուցե այդպես չէ եւ իրատեսական են արդյոք նման մոտեցումները։ Եկեք փակագծերը բացենք, այդ ձեր նշած ոմանք դա նախ եւ առաջ վարչապետներ, եթե հիշում եք 2008 թվականի վերջում հայտարարեց, որ ճգնաժամը կշրջանցի Հայաստանը եւ ավելին դեռ Հայաստանը կօգտվի, բայց հաջորդ տարի մենք ստացանք երկնիշ տնտեսական անկում եւ փաստացի իրենք կարելի ասել կամ ստում էին, որ ասում էին ճգնաժամը կհաղթահարվի, կամ մասնագիտական առումով չէին համապատասխանում իրենց որակներին եւ չէին կանխատեսել, երբ որ ցանկացած մասնագետ միջին կարգի արդեն կանխատեսում էր, որ ճգնաժամը հարվածելու է Հայաստանին եւ շատ հստակ պատճառներ կային, թե ինչի է հարվածելու։ Նախ պղնձի եւ մոլիբդենի գները անկում ապրեցին միջազգային շուկայում, իսկ այդ ապրանքատեսակների գծով, այդ հումքատեսակների գծով մենք հիմնական արտահանումն ենք իրականացնում եւ ակնհայտ էր, որ նավթի միջազգային գների անկումը խնդիրներ է առաջացնելու Ռուսաստանում, իսկ Ռուսաստանում աշխատող մեր հայրենակիցները, ովքեր գումարներ են ուղարկում Հայաստան, բնականաբար ավելի քիչ էին ուղարկելու եւ դա էլ անուղղակիորեն հարվածելու էր։ Այսինքն միջազգային ճգնաժամը երկու կետով հիմնականում հարվածելու էր, բայց ես Հայաստանում տիրող իրավիճակը ավելի շատ չէի պայմանավորի այդ միջազգային ճգնաժամի գործոնով, որոնք իհարկե կան, բայց խնդիրը նաև այն էր, որ ավելի շատ ներքին պատճառներ կան Հայաստանում տիրող ճգնաժամային իրավիճակի, այդ ներքին պատճառները հարկաբյուջետային եւ դրամավարկային քաղաքականությունն է, այսպես կոչված մեծ բյուջե ունենալու եւ տնտեսվարողներին տնտեսապես տերորի ենթարկելու քաղաքականությունն է, որը փոքր բիզնեսին ուղղակի շարքից գրեթե հանեց եւ այդ process-ը 2007-ից հիմք դրվեց, երբ որ բարձրացված հարկը վերացվեց 2008-2009-ին արդեն բյուջեն լցնելու մոլուցքով ֆինանսական իշխանությունները երկրի ուղղակի քամեցին արդեն միջին բիզնեսին նաեւ եւ հիմա խոշոր բիզնեսի հանդեպ է process-ը սկսված, դրա հետևանքներն են այն, որ Հայաստանից կապիտալի արտահոսք կա եւ Հայաստանից կա ցավոք սրտի նաեւ մարդկանց արտագաղթ եւ այս տարվա տվյալներով թերևս մոտ 100,000 մարդու մասին է խոսք գնում, եթե մենք վերցնենք մեկնողների եւ վերադարձողների հաշվի կշիռը, սա ուղղակի հետևանք է տնտեսական քաղաքականության եւ մարդկանց բարեկեցության անկման։ Ինչ վերաբերում է ճգնաժամի հաղթահարելուն, ապա դրա հեղինակն էլ էր իշխանությունից, դա տխրահռչակ էկոնոմիկայի նախարարն էր Ներսես Երիցյանը, որին ընդհանրապես պետական ապարատում չթողնելու փոխարեն նորից հետ տարան նախարարությունից կենտրոնական բանկ եւ նա էր ասում, որ ճգնաժամը հաղթահարված է, միգուցե ինչ-որ մարդկանց նեղ շրջանակների ճգնաժամը հաղթահարված է ֆինանսատնտեսական, բայց հասարակության տեսակետից այդ հաղթահարումը չկա։ Կա երկու կարևոր մակրոտնտեսական խնդրեմ, որը չի լուծվել այս ընթացքում, դա գործազրկության խնդիրն է, որը արդեն հետագայում վերաճում է աղքատության խնդրի եւ դա գների աճն է։ Մարդիկ, այսինքն իրենց մաշկի վրա այս երկու հիմնական խնդիրներն են զգում, կամ աշխատատեղ չունեն եւ հետեւաբար եկամուտ չունեն, իսկ եթե եկամուտ էլ ունեն, ապա չեն հասցնում դրանով այն գների աճի հետևից, որը կա եւ այն թմբկահարումը, որ թոշակներ են բարձրացվում, դրանք իրականում անվանական բարձրացումներ են, որովհետեւ նույն այդ թոշակառուն գների աճը ավելի շատ է զգում իր վրա, քան թոշակի չնչին ավելացումները, իսկ բիզնես մթնոլորտի համար, բիզնես անողների համար ընդհանրապես ոչ այնքան ցանկալի վիճակ ստեղծվեց եւ տպավորությունն այնպեսին է, որ տեղական արտադրողների հանդեպ եւ տեղական բիզնեսի հանդեպ որս է սկսված եւ ես ուզում հիշեցնել Տիգրան Սարգսյանի խոսքերը, երբ որ ինքը ասում էր, թե Հայաստանը ապրանք արտադրող երկիր չպետք է լինի, փաստորեն ինքը շատ հետևողական է իր հայտարարության մեջ եւ տարբեր շուկաներում տեղի ունեցող կենտրոնացման միտումները եւ բիզնեսի ջարդը ցույց է տալիս, որ այդ մարդը պարզապես իրոք չի տեսնում Հայաստանում ապրանք արտադրող, ուղղակի դրա փոխարեն չի պատասխանում, թե ինչ պետք է անի Հայաստանը։ Խոսքերը այն մասին, որ գիտելիքի վրա հիմնված եւ այլն, դրանք դատարկ խոսակցություններ են, քանի որ կոնկրետ քայլեր մենք չենք տեսնում եւ կոնկրետ արդյունքներ չկան, իսկ նրանք ինչ որ կային, դրանք վերացվում է, դրանք ջախջախվում է, ոչնչացվում է, փոխարենը նոր բան չի ստեղծում եւ
մենք արդյունքում ստանում ենք բոլշևիկյան տնտեսական քաղաքականություն։ Դուք լսում եք 20 րոպե վերլուծական հեղինակային հաղորդումը Արմ ռադիոյի 107 FM եթերում։ Այն վարում եմ ես Գևորգ Մելիքյանս եւ այսօր ես հյուրընկալել եմ Պոլիտէկոնոմիա հետազոտական կենտրոնի ղեկավար Անդրանիկ Թևանյանին։ Անդրանիկի հետ մենք ամփոփում ենք տնտեսական տարին Հայաստանում։ Եվ մենք հիմա ինչպիսի տնտեսական մոդելով ենք ուրեմն առաջնորդվում՝ շուկայական, պլանային, թե մեկ այլ կամ հիբրիդային, ինչպես որ շատերն են կոչում։ Սովետական միության փլուզումից հետո, երբ որ սեփականաշնորհում սկսվեց, կարելի ասել, որ մենք անցում կատարեցինք դեպի շուկայական տնտեսություն, բայց քանի որ հիմնական ուրեմն սեփականատերեր եւ մասնավորապես խոշոր սեփականատերեր դառնում էին այն մարդիկ, ովքեր կամ իշխանությունն էին ներկայացնում կամ իշխանության հետ սերտաճած էին, մենք ունեցանք պսևդոպլանային, այսինքն ձևով շուկայական, բայց բովանդակությամբ համայնավարների առաջարկած մոդելից չտարբերվող այն առումով, որ հասարակության լայն զանգվածները կրկին ավելի քիչ էին մասնակցում տնտեսական հարաբերություններին։ Այսօր նկատվում է արդեն կենտրոնացման միտումներ եւ ԽՍՀՄ փլուզումից հետո սկիզբ առած ճոճանակը, որը թվում էր թե մեզ տանելու է ազատ մրցակցության եւ շուկայի ճանապարհով, ճոճանակը կրկին հետ է գալիս եւ մենք արդեն նկատում ենք կլանաօլիգարխիկ համակարգի գերկենտրոնացման միտումներ, որին ես անվանում եմ մեկ օլիգարխի տնտեսության միտում։ Այսինքն մեր մեծ բյուջեի միջոցով ֆինանսատնտեսական հոսքերը կենտրոնացվում են եւ գործադիր իշխանությունը ամբողջությամբ ձգտում է իր ձեռքը վերցնել եւ մենաշնորհի ենթարկել տնտեսական դաշտը, ինչը ենթադրում է նաեւ քաղաքական դաշտը մենաշնորհի ենթարկել, բայց պետք է նկատեմ, որ նման համակարգ եւ նման հարաբերություններ Հայաստանում բավական բարդ է հաստատել, որովհետեւ մենք նավթ ու գազ չունենք, իսկ այնպիսի երկրներ, ինչպիսին Թուրքմենիաներ, Լիբիաներ եւ այլն, իրենք դիկտատուրաներ եւ մեկ մարդու էկոնոմիկաներ էին կառուցում հիմնականում ռեսուրսների հաշվին, բայց փորձը ցույց տվեց, որ նույնիսկ այդ ռեժիմները չեն դիմանում ճնշումներին եւ ենթարկում են ցնցումների։ Հիմա եթե փորձ է արվում Հայաստանում դնել այդ մեխանիզմը եւ ընդ որում առանց նավթի ու գազի, ապա ես կարծում եմ, որ դա այլ ավելի վատ հետևանքների կարող է բերել, այնպես որ Հայաստանը հիմա, այսպես ասեմ, նեոբոլշևիկյան տնտեսական համակարգ է գործում, որը արտաքուստ ընդունում է մասնավոր սեփականության գաղափարը օրենսդրորեն, բայց պայմանով, որ այդ մասնավոր սեփականությունը հիմնականում պետք է կենտրոնացված լինի իշխանության ձեռքում ուղղակի կամ անուղղակի ձևով, ինչը խեղաթյուրում է շուկայական համակարգ հասկացությունը։ Անդրանիկ, նախնական կապիտալի կուտակումը տնտեսագիտական հասկացություն է եւ երկրները անցնում են այդ փուլով։ Եվ ոմանք պնդում են նաեւ, որ օլիգոպոլ ուժերի ստեղծումը եւս նորմալ է տնտեսության համար։ Արդյոք այդպես է, դուք համաձայն եք այս ձևակերպման հետ։ Անցումային շրջաններում, գիտեք, այդպես լինում է։ Անցումային շրջաններում կապիտալը կուտակվում է նեղ խմբերի ձեռքում եւ ձևավորվում է այն, ինչը մենք իրար հետ կոչում ենք կլանաօլիգարխիկ համակարգ։ Բայց նույն անցումային երկրների փորձը ցույց է տալիս, որ կլանաօլիգարխիկ համակարգը հետզհետե պետք է գնա բացվելու ճանապարհով։ Եվ ներքի մրցակցությունը, որը կա կլանի ներսում, ասենք 20-30 ընտանիքների կլանաօլիգարխիկ համակարգը, ինչպեսին որ կա այսօր Հայաստանում, պետք է բացել եւ այդ բացելու շնորհիվ պետք է մրցակցություն ապահովել։ Իսկ այն ինչ որ մենք տեսնում ենք Հայաստանում, հիմա գնում են այդ 20-30 ընտանիքները ընդհակառակ ավելի շատ մեկ ընտանիք ձևավորելու ճանապարհով։ Իսկ բացվում են այդ ուժերը մրցակցության արդյունքում, թե պետության միջամտությամբ։ Եվ Այսինքն գալիս է մի վիճակ, երբ որ նույն օլիգոպոլիաները այլևս հնարավորություն չեն ունենում գոյատևելու, այլևս կապիտալի նախնական փուլը անցած լինելով, կուտակման այդ փուլը անցած լինելով, իրենք կողմ են լինում բաց հարաբերությունների եւ կողմ են լինում տարանջատվել իշխանություններից։ Իշխանությունները պետք է կառավարելի դարձնեն այդ բացելու process-ը։ Ցավոք ես Հայաստանում ճիշտ հակառակ բանն եմ նկատում, ինչը այնքան էլ խրախուսելի չի բնականաբար եւ դա Հայաստանին միայն կարող է դեպի բացասական զարգացումների տանել, այնպես որ մյուս կողմից էլ Հայաստանում հիմա սկսվել են process-ներ, երբ բիզնես դասը փորձում է տարանջատվել իշխանությունից եւ կարելի է ասել, որ քաղաքական հայտ է ներկայացնում այն պայմաններում, երբ որ քաղաքական դաշտը գրեթե ամբողջությամբ վարկաբեկված է։ Հայաստանում բոլորը տեսան, որ ասենք ամեն ինչ գնվում եւ վաճառվում է քաղաքական դաշտում, սկզբունքները չեն գործում եւ պատահական չէ, որ հիմա պոստսովետական երկրներում տենդենսիա կա, երբ որ բիզնես դաշտից են
խաղի մեջ մտնում մարդիկ, ասենք Վրաստանում Իվանիշվիլի օրինակը կա, Պրոխորովը Ռուսաստանում, Լատվիայում նախորդ ընտրությունների ժամանակ բիզնես դաշտից էին խաղացողները, չեմ կասկածում, որ Ուկրաինայում էլ նման process-ներ կլինեն, այնպես որ Հայաստանում էլ այդ օրինաչափությունը նկատվում է, ես կարծում եմ, որ կբացվի համակարգը վաղ թե ուշ։ 2011-ին հայտարարվեց, որ Հայաստանը կարող է միանալ Եվրասիական միությանը կամ Եվրազեսին։ Եթե մի կողմ թողնենք իմ քաղաքական տարակուսանք ընդհանրապես նախկին խորհրդային միության հանդեպ ունեցած այս կարոտ ախտի հանդեպ, ապա տնտեսական առումով որքանով սա կնպաստի ենթադրենք, եթե Հայաստանը դառնա այդ կառույցների անդամ։ Գիտեք, այդ կառույցները իրենք դեռ հում վիճակում են, այսինքն քննարկել թե ինչքանով կշահի Հայաստանը կամ կտուժի, ես անիմաստ եմ համարում այս բանը, որովհետև 2 տարի առաջ ինձ երբ որ որպես տնտեսագետ հարց էին տալիս, իսկ ինչ կշահի հայ-թուրքական սահմանի բացումից Հայաստանը, ես ասում եմ, որ այդ հարցը այս պահին քննարկելը համարում եմ սխոլաստիկայի ոլորտից, որովհետև այդ սահմանը չի բացվի ֆուտբոլային դիվանագիտության արդյունքում։ Հասկանալի, բայց այսինքն քննարկել մի բան, որը չկա, բայց իհարկե մենք պիտի հասկանանք, ենթադրենք, ես կարծում եմ, որ դա հում կմնա առնվազն մի քանի տարի այդ գաղափարը։ Այսինքն դա ուղղակի զուտ ռետորաբանություն է։ Դա գաղափարը, դա ցանկություն է, որը փորձում է տնտեսական մեծ միջավայր կառուցել, եթե հաջողվի ընդհանուր տնտեսական դաշտ ստեղծել եւ նոր շուկաներ գտնել Հայաստանի համար, ապա ես դրական եմ գնահատում, եթե մենք այդ տարածքներում կարողանանք ապրանքային ինտերվենցիաներ անել։ Եթե դա ինչ-որ պսևդո միավորում է լինելու, ապա դա ոչ օգուտ, ոչ վնաս, ոչինչ չի տա։ Եվ ես ուղղակի ուզում եմ հիշեցնել, որ նույն Ռուսաստան-Բելոռուս միությունը դեռևս հում վիճակում է մնացել։ Եվ Եվրազեսի մասին խոսելը դեռ վաղ է։ Եթե ընդհանուր նայենք բոլոր միտումներին, որոնցով որ Հայաստանը անցնում է, ի վերջո Հայաստանի ապագան կամ Հայաստան ինքը ձեր կարծիքով իր ապագան կապում է ավելի շատ արևելքի, եթե խոսենք ԱՊՀ երկրներ կամ նախկին խորհրդային միության տարածքի մասին, թե ավելի շատ արևմուտքի, թե նա կարող է այնքան ռեսուրս ունենալ, որ եւ նրանց հետ լավ հարաբերություններ ունենա եւ մյուսների հետ։ Եթե Հայաստան ասելով նկատի ունեք իշխանությունների վարած քաղաքականություն, ապա ես այդտեղ քաղաքականության կոնկրետ վեկտորներ չեմ տեսնում։ Իշխանությունը մի օր կարող է ՆԱՏՕ-ամետ լինել, մի օր ռուսամետ լինել, մի օր թուրքամետ լինել, մի օր, չգիտեմ, անհասկանալի գիծ որթեգել, բայց ընդհանուր առմամբ ես ինքս Հայաստանին տեսնում եմ որպես եվրոինտեգրվող համակարգ եւ Հայաստանի նաեւ տեսնում եմ Ռուսաստանի հետ հատուկ հարաբերությունները, որովհետեւ մենք առանձնահատկություններ ունեցող տարածաշրջանում ենք ապրում եւ այս պայմանությամբ ՀԱՊԿ-ի ուրեմն անվտանգության համակարգը ամենաօպտիմալն է, իսկ Ղարաբաղի խնդրի կարգավորման առումով ամենաօպտիմալը ԵԱՀԿ Մինսկի խումբն է։ Վեկտորների, արժեքների եւ հարաբերությունների առումով մեր համար պետք է այսպես ընդօրինակման մոդել լինի եվրոպական արժեհամակարգ։ Այսինքն դուք ամեն դեպքում կցանկանայիք Հայաստանին տեսնել եվրոպական վեկտորի մեջ, եվրոպական ընտանիքում եւ ինտեգրված ավելի շատ եվրոպական կառույցների արժեքներով, հարաբերություններով, մտածողությամբ եւ չարի եւ բարու, այսպես ասած, հասկացողություններով, եթե մի քիչ ավելի մետաֆիզիկայի ոլորտից գնահատենք, ես տեսնում եմ եվրոինտեգրացիայի մեջ, բայց որը չպետք է բացառի այլոց հետ նորմալ հարաբերությունների հաստատումը։ Եվ ցանկությունը եւ իրականությունը համապատասխանելու են։ Այո, ես կարծում եմ ժամանակի ընթացքում մենք կարողանանք դա անել եւ մենք ինքներս պետք է շահագրգիռ լինենք, որպեսզի այն բարեփոխումները, որը պետք են Հայաստանին, լինեն եվրոպական ստանդարտներին համահունչ։ Վերջերս հաճախ լսում ենք, որ Վրաստանում բիզնես ծավալն ավելի շահավետ է եւ այնտեղ հարկային բեռը շատ ավելի թեթև է, քան Հայաստանում եւ կա նաեւ ավելի նվազ թղթաբանություն, բյուրոկրատիա։ Սա միֆ է թե իրականություն։ Եվ միֆ եւ իրականություն այն առումով, որ փոքր բիզնեսի առումով Վրաստանում իրոք էականորեն տարբերություն կա Հայաստանի հետ կապված, միջին բիզնեսն էլ հարաբերականորեն ավելի լավ պայմաններում է, խոշորի հետ կապված Վրաստանում շատ ավելի վատ է վիճակը, որովհետև ընդ կարելի ասել, որ խոշոր բուրժուազիա պրակտիկորեն գոյություն չունի եւ խոշոր բուրժուազիան իրանով փոխարինել են Միխայել Սահակաշվիլին եւ Վանո Մերաբիշվիլին, այնտեղի անվտանգության մարմինների ղեկավարն է Մերաբիշվիլին, ովքեր տեղակ չեն։ Հայաստանում ի բարեբախտություն մեզ լավ թե վատ, այսպես ասած, սիրում ենք թե չենք սիրում, ընդունում ենք թե չենք ընդունում, խոշոր բուրժուազիա կա, ինչը թույլ չի տա
Հայաստանում ձևավորել մեկ օլիգարխի տնտեսություն, որի միտումները ակնհայտորեն կան Վրաստանում։ Այսինքն ցածր մակարդակում թողնել որոշակի ազատություն, բայց հենց այնտեղ մի քիչ գլուխ են բարձրացնում ու սկսում են աճել, անմիջապես անվտանգության մարմինները սկսում են զբաղվել իրենց այդ բիզնեսով, այնպես որ այդտեղ միֆը արդեն այդտեղ միֆ է, այսինքն այնպես չի, որ սուպեր ազատություններ են, բայց կենցաղային մակարդակով մարդիկ ավելի լավ են հարաբերվում պետական մարմինների հետ, ինչը պետք է ընդունօրինակել եւ դնել այդ համակարգը նաեւ Հայաստանում։ Ես ուղղակի ցավով պետք է նշեմ, որ ընդհանրապես 3-4 տարի առաջ Վրաստանը ինքն էր երազում նվանվել Հայաստանին գոնե տնտեսապես։ 3-4 տարի առաջ մեր որևէ մեկի բնակարանում բորժոմի չկար եւ այդ տխրահարճակ նավթախտարի լիմոնադները չկա, ես ուղղակի վատ եմ զգում, որ ասենք Հայաստանում այնպեսի տնտեսական քաղաքականություն իրականացվեց, որ Վրաստանը, որը բիզնեսի առումով եւ վրացիները, որոնք օբյեկտիվորեն եւ սուբյեկտիվ նաեւ հանգամանքներից ելնելով ավելի պակաս աշխատասիրությամբ ձեռներեցներ են միշտ եղել, նույնիսկ սովետական միության տարիներին ավելի քիչ աշխատասեր են, իրենք փաստորեն հիմա ողողում են հայկական շուկան, իսկ մեր ապրանքարտադրողները հուսահատ ձևով դիմադրում են իշխանության ճնշումներին։ Անդրանիկ Եվին վերջին հարցը եւ շատ հակիչ, խնդրում եմ իհարկե շատ դժվար կլինի շատ հակիչ պատասխանել այս հարցին, բայց մենք ուղղակի սահմանափակված ենք ժամանակով, որոնք են ձեր կանխատեսումներ 2012 թվականի համար, ինչ դինամիկա կլինի։ 2012-ը տնտեսական առումով մի քիչ երկրորդ պլան է մղվելու, որովհետեւ 12-ը քաղաքական տարի է, ընտրությունների տարի է։ Եվ այսպես ասեմ, եթե 2012 թվականին մենք տեսնենք, որ վերարտադրվում է այն քաղաքականությունը, որը այսօր եւ վերջին տարիներին կա, ապա ես որևէ դրական միտումներ չեմ տեսնում։ Եթե մենք կարողանանք փոփոխություն մտցնել եւ քաղաքական մենաշնորհին վերջ տալ, ապա կտեսնենք, որ տնտեսական դաշտի մենաշնորհի դեմ էլ հնարավոր կլինի պայքարել։ Շնորհակալություն։ Եթերում էր Arm Radio-ի 20 րոպե վերլուծական հեղինակային հաղորդումը։ Այն վարեցի ես Գևորգ Մելիքյանս։ Այսօրվա իմ հյուրն էր Պոլիտէկոնոմիա հետազոտական կենտրոնի տնօրեն Անդրանիկ Թևանյանը։ Անդրանիկի հետ մենք փորձեցինք ամփոփել անցնող 2011 թվականը տնտեսական տեսանկյունից։ Հուսով եմ, որ 2012 թվականը կունենա նշված բաց թողումներից ավելի քիչ, իսկ ձեռքբերումներից մի փոքր ավելի շատ։ Հաղորդման ձայնագրությունը կարող եք ունկնդրել նաև այցելելով YouTube, Facebook եւ Twitter կայքեջերը եւ փնտրելով Arm Radio FM 107։ Կհանդիպենք, իսկ դուք մնացեք Arm Radio-ի հաճախականության վրա։